Ծրագիրները ասֆալտի վրա, սա իհարկե ոչ այնքան հաճախ հանդիպող երևույթ է, նրանցից շատերը պարզապես չեն կարողանում թռչել և գոյատևում են այսպես անընդհատ տարբեր տեղեր քայլելով և սնունդ հայթայթելով։ Արարատյան դաշտում ճերմակ արագիլներն արդեն երրորդ ամառն են կեղտոտվում Սևանում, որտեղ են թռչունները հաջողացնում այսպես կեղտոտվել, դեռ պարզ չի։ Թռչունների փետուրները լաբորատորիայում ստուգել են, պարզել աղտոտված են բուսական կամ կենդանական յուղով։ Վարկածներից մեկով տարածքի ձկնաբուծարանների ձկների փորոտիկը աղբավայրն են լցնում, լավ չեն կոնսերվացնում։ Սոված արագիլները հեշտ սնունդ են տեսնում, ուտում ու ծուղակն ընկնում։ Յուղոտվելուց հետո այլ հողերի մեջ են թավալվում, յուղն ու հողը դառնում են ավելորդ, քաշ ծանրանում փետուրներին ու թույլ չեն տալիս բարձր երկար թռչել։ Օրվա մեծ մասը թռչունները հարկադիր կալանքում են բներում։ Տեղի բնակիչները պատմում են, որ նրանք բավական երկար ժամանակ այսպես անշարժ մնում են, թռիչքի են դուրս գալիս միայն օրվա ավելի զով ժամերին։ Այս տարվա տապը նախորդների համեմատ իրավիճակը փոքրինչ մեղմել է, կենդանիները շոգին չեն դիմանում, տարբեր ջրավազաններում թրջվում են, լավից վատից մաքրվում։ Անցյալ տարի վիճակն ավելի վատ էր, գործին ստիպված էին խառնվել բնապահպանները, սևացած փետրավորներին լողացնել, նորից սպիտակեցնել։ Երկարակտուցների խնամակալները գյուղի բնակիչներն են, սնունդ են տալիս, մինչև փետուրները կփոխեն, կերն ինքնուրույն հայթայթեն։ Գալիս են մեր փողոցով, մոն են գալի, չեն վախենում մերնին, հյուրասիրում ենք, ինչ որ պետք է հասել ենք գցում։ Սևացած, ծանրացածները բարձր թռչել չեն կարողանում, բայց գլուխը բարձր հպարտ պահել կարողանում են։ Այսպես կճեմեն գյուղի փողոցներով, գյուղացների հետ բարեկամություն կանեն, մինչև փետրափոխություն, ու շաշնանը սպիտակ նոր փետուրներով կմիանան մեծ երամին, երկնքում։